Mezza, öyle. Θεύλωνες να γίνει και από ούτε είναι κάτσιασμα μου. Α, έτσι είναι. Δεν είναι και από ούτε είναι. Χάσκατσα. Με λάβτζο έλνα, δεν με μετ. Η έρκη δάζω να βρει ζάπησάνε. Ζάπησάνε, μπατς κάνατον σιάκ τσιτάρατσκη. Αχ, πέρας, κάνω εγώ γίνεται. Με έλεν τάρουν κορτσιον. Βάνεγκ, τόγελου εγκ ετάς της ενφορμασιάν, αγγέλτσι. Լսում եք, խնդրենք Նայրատեր Կարապետյանն այդ երգը կատարի։ Արազրկում եք, ոմարն եմ զապիսանը, մարա քոլարա, այկ այդ զբոցարա։ Երգը կնչի կենտանի կատարման։ Դե։ Սիրով։ Սիրով։ Արա ռիթմը լսա։ Ախպեր պրծավ լսի շուկա, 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 ախպեր պրծավ լսի շուկա,
Eskirt bana artık. Çocuk sarsınım yeter. Eskirle sen abi. Başı işten onu. Miro pe este tiyerkiner vor inke yerkets komotten zapis. Abi merakosu tuynin ganım zap. Biz yerke yerke var mı? Elbocu meçadarını var mı? Şapalak mı ben de patak? Lan. Արավացում արա Քանի որ եթերային ժամանակը շատ սուղ է ես շնորհակալություն եմ այդ ընդաժանի կանպայման մտածենք կուսակցության մոմենտներով այդ առիթով խնդրում եմ շուտ-շուտ այցելես մեզ թե կուսակց Բա գորզի մորզի բանեց պահերակոց ավա Ընդհանրապես կուսակցությունը պահելու համար բիզնեսները պետք է անցած անգամ նրանք մի քանի բիզնեսներ անել ուղղակի հետաքրքիր է ինչը բիզնեսները ձեռնարկել դու հիմա ասենք ինչ այո բիզնես ոբոս մեկ բիզնեսմեն ինչ որ Արտադրություն բան դրել եք։ Ահա, գիտես ինչ կա։ Դե գիտես, մեր ճակատի խզբզած ջեմ ուզար կոմիս, էլի։ Մենք որ ուզենանք զոնտի կարդադրենք, ասեմ չի գախվի։ Ահա, բայց գողից ինձ մի քանի բան բզբզում են։ Ինչ օրինակ արտադրություն դրել եք։ Դե նա այդպես ինչա, բուն են կարդադրում։ Ինչի բուն։ Կրվի բուն, ապե։ Կրվի բուն են կարդադրում։ Ահա, իսկ աշխատանքային գործակալություն բան տենց այդ ուղղությամբ։ Ահա, աշխատանքային գործակալություն էլ ունեմ, Արինե ջան։ Բացեմ աշը։ Լավ, կոմպլիմենտներ ես ամուսի շատ լավ ա։ Շատ ահա, այո։ Ես բան եմ ընդունում աշխատանքի, էլի, ճշտի բանվորներ, գրուշիկներ, ճշտի։ Հասնի ինչ են անում։ Ինչ են անում, ով որ կարեք ունի, գալ եմ, են տղեկը գրուզիտ են անում, բարսում են այդով են ապե։ Իսկ սպորտի ուղղությամբ չեք ուզում զարգանալ։ Բաղվում եք, բաղոս են այրոպորտի չամպին, քշերները լեզվի գոնկա եմ կազմակերպում։ Ով է առաջատարը։ Առաջատարը զրկումիկը սա։ Եվ որպես առաջատար դեղին ա հակնում։ Չէ, ախպեր դեղին հակել էր ժամանակին, ենը դեղից հեռու պային գործանը մանավան դեպա քաղաքական պայերով բդի օգնի ինձ։ Իսկ մի հատ նորմալ արտադրություն ունեք։ Արտադրություն ունենք, ախպեր ջան, քիթի արտադրություն ունենք։ Քիթ է կարտադրում։ Ախպեր, մեկ-մեկ հիվանդել են կրնում։ Հա, հասկանալ եմ։ Լավ, քիթի արտադրություն։ Ամպայման ասող հողը, դե ենքեր մեր։ Լավ, շնորհակալություն եմ հայտնում, ես քեզ նվիրում եմ այս փախ չիքսերը։ Ազատի։ Այո, որտեղ մի 20 րոպե կես ժամ հետո սա քեզ պետք է գալու։ Ասի մի հատ լրիվ սարսնեմ, ապրոսս այլ է։ Սա մի 20 րոպե կես ժամ հետո քեզ։ Չէ, ենքեր, լապսուսը ծավոտ։ Եվ շնորհակալություն հայտնեմ քո այցելության համար։ Նարապետ Կարապետյան քուրս, դու պրոբլեմ չունես, դաժան ապերը մեշքիդ կայնացա, ցավը տանեմ։ Դու հաստատ իմացար, չէ՞, որ դու իմ կյանքիս կյաշ դամեն ես։ Վերջացա։ Հասկանալ եմ։ Այո։ Դենջ ասեմ, ապերդ վեցուց մի հատ դուր տանեմ, էլ։ Որն ես ասում։ Ամենը, որը որտաս իրեքն է կվեգալ եմ։ Այս ես տարել, լավ, ես հետամ տղեքը մաշնիմ են սպասում են։ Ամե որ չետամ աղբեր, էտ աբիվկեն պատ դիմ կմնայն։ Հասկանալ է, հասկանալ է։ Ես ավել լավա, դե հեռուստա դիտող ջան, էլ անգավե։ Առաջան դու պրոբլեմ չունես ընդհանրապես։ Արա զանավեսքեն քաշենք, էլ են, ջեր, հա։ Զանավեսքեն դու չքաշես հանկարծ, այո։ Շատ հնա գեղեցիկի։ Շատ հետաքրքիր ազնվորություններ, ես զգացի որ դու շատ ջերմ ակտիվ մասնակցում ես։ Այո, շատ խոսացնում եք, ընդհանուր թեմաները շատ էին, առաջան։ Ստացվեց, ստացվեց խոսակցություն, դրա համար ես քեզ նվիրում եմ Էկոֆոր անկերության կողմից 15% ձեր։ Շնորհակալություն մաղթում եւ մեր վերջում ինչ կսանկանաս ասել։ Ամենալավն ու բարին։ Այո։ Կանաչ ճանապար, անխափան եթեր, միշտ եղեք այսպես լավը, այսպես համով ու հետաքրքիր։ Շատ շնորհակալություն, քեզ էլ մաղթում եմ ստեղծագործական հաջողություններ եւ քո նոր ծայրերիզի պրեզենտացիա եւ ընդհանրապես ժողովուրդը սպասում է մեծ այսպես ակնկալիքներով։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք 2400-ին ուղարկենք ձեր անունները։